Hey!
Ասպետացած քաջերին, ասպատակող ցեղերի հորդաներին ենք տվել։ Մեր գորգերը խանական հարեմների կրքահար խորաններին ենք տվել։ Իսկ ադամանդն ու լոսկին, արթուզարդը մետաքսյա խորաններում լրտացած խոնարներին ենք տվել։ Մեր ծորենը կարմրահատ, մեր կտավատն ու գարին անկուշների աչքածական բարներին ենք տվել։ Մեր ջրերը զմրուխտյա և զմրուխտը մեր սարերի քոչվորների, ոչխարներին ու գառներին ենք տվել, իսկ մեր գառները նրանց գորշ գայլերին ենք տվել։ Բայց ինչքան էլ ավերեն, առևանգեն ու տանեն, ցանկն ու հունցքը վերջին ծիլը մեր արդի, մեր այգու տունկը վերջին, մեկ է, տակը մի բան կմնա, որ օտարները չունեն ու երբեք չեն ունենա։ Դա ինքնությունն է մեր սուրբ, աստվածային մանանա, մահն իր ձեռքերը կայրի, եթե մինչև անգամ նա ոչ թե փորձի, այլ այնպես մտքի տնի գողանալ։ Մեզ օտարներն են թողել այն, ինչ ունենք մեր ժենի։ Մեր ոտքի տակը փորել չեն հանդուրժել մեզնի, նրանք հացի հետ կերել, մարսել են խիղճ ու ամոթ, ու մեզ երբեք չեն ներել իրենց մեղքերն արյունոտ, և դարձյալ չեն հանդուրժում, որ ապրում ենք ու դեռ կանք, դառնում են իրենց խաբում են ու հավատում, թե գնում ենք դեպի մութ, դեպի վեցքի, դեպի ճու, դեպ ճրաղաց քար ու երկանք, ախ սթափվիր այս թմրիցին ժողովուրդ, ինքը քեզնից ամաչիր, ինքը քեզ լավ ճանաչիր ու հավատա։ Թափ դուր թևերը թեթև, զրահավոր, զորավոր, և բարձրացիր, և հավերժին վստահությունը շահած, նրա պատիվը բարձր պահած, արագացի գագաթից, քո վճիռը որոտա։ Հազար անգամ եմ մերժել, մերժում եմ ու կմերժեմ հոգևարքներն իմ բոլոր և օրհասներն իմ սև։ Բարի իշխանաց։
Yeah.
հիմքերն ու իր մշակույթը։ Նժդե ավանդական բարի դպրոցը իր գործունեությունը ձեռնարկել եւ սկսել է 2017 թվականին։ Եվ այդ թվականին սկսած բազմաթիվ միջոցառումներ, բազմաթիվ փառատոններ եմ մասնակցել Հայաստանի Հանրապետության դեսպանատան մեր առաքելական։ Հա, ես այսօր պետք է օրհնեմ, ավանդույթն այդպես է եղել դարերով։ Ես ուզում եմ այս բալի ձեռները ու գլուխը պաչեմ։ Հա, ես պետք է ծնկեմ այս սերունդի մոտ, որովհետև ես հերոս սերունդա, ձեր ցավը տան, բրավո, բրեք։ Եվ հիմա, ինչպես խնդրեց, եւ ինչպես ոչ թե խնդրեց, այլ հրամանատար է այսօրվա մեր Արամը, ինչպես հրամայեց Արամը, երեկ ջան պատրաստվում ենք յարխուշտապարելու, ես արտասանում եմ ու պարում եմ։